Ադրբեջանցիները Հայաստանի մեջ անցակետ են տեղադրել եւ ճանապարհային տուրքեր են գանձում տարածք մուտք գործող մեքենաներից։ Տեղյակ եք արդյոք։ Այո, իհարկե տեղյակ եմ։ Եվ ինչ կարծիք եք, այս թվում պաշտպանության նախարարությունը դա հարցը ինքը լուծի, դա ժողովրդի մեջ տարածելու կամ մեր առօրյա ապրոստի մեջ գտնվող մարդկանց հարցը չի, դա կառավարական հարց է եւ պետական լուծման կարիք ունի կարծիքով։ Իհարկե տեղյակ եմ։ Շատ վատ եմ վերաբերում դրան, որովհետև ամոթից խեղդվում եմ եւ ինձ թվում է ոչ մեկի դուրը չի գա։ Խեղդում են ոնց կարողանում են, ճնշում են ոնց կարողանում են, ու մենք մեզ շատ ստորացված ենք զգում։ Թշնամու ոտնձգությունները պարբերական բնույթ են կրում, այ ինչով է դա պայմանավորված։ Մեր իշխանությունների թուլությամբ միմիայն։ Թեկուզև պարտված ենք, չգիտեմ ժամանակավոր թե ինչպես, ամեն դեպքում ամեն դեպքում այդքան անհատան պետք չի լինել։ Դե այդ չպրտենք, այսինքն կազմակերպած զինված գործ, եթե կարանք բանակցական այտենց միջոցներով այդ հարցը լուծենք, այտենց եթե չէ ուրիշ տարբերակ չի մնում, մենակ զինված միջոցով։ Ճիշտ ասած, երեք լուրերից ես տեղեկացա, մինչև այդ տեղյակ չէի, որ ինչ-որ իրանական ավտոմեքենաների համարանիշներով այդ ստուգումներ են անում, ես երեկ իմացա այդ մասին, դե բնականաբար շատ բացասաբար են վերաբերվում դրան։ Եվ հույս ունեմ, որ մեր իշխանությունները կձեռնարկեն համապատասխան միջոցները, որովհետև երևի թե դա անընդունելի է մեզ համար։ Մի քանի օր է ադրբեջանցիները Հայաստանի մեջ անցակետ են տեղադրել եւ ճանապարհային տուրք են գանձում։ Տեղյակ եք արդյոք, եւ եթե տեղյակ եք, նոր եմ եկել, շատ տեղյակ չեմ, բայց ցավում եմ, որ մեր կայս կառավարությունը այդքան թույլը որ թողել է այսքան մնան Ադրբեջան։ Որտեղից եք եկել դուք, որ ես Ավստրալիայից եմ։ Այ այնտեղի հայեր, ավստրալահայերը ինչպես են տրամադրված, այդ արդյոք տեղյակ են Հայաստանում կատարվող անցուդարձերից եւ ինչպես են արձագան։ Ամենը շատ տեղյակ են եւ շատ են ցավում, որ այսքան զոհ տվեցինք։ Իսկապես ցավում եմ շատ։ Ամենը շատ հիասթափած են այս կառավարության հանդեպ։ Բայց ինչ արած։ Պատերազմի օրերին մեր սփյուռքահայերը, այդ թվում եւ ասրահայերը, մեծ չափերով, մեծ քանությամբ գումար են փոխանցել։ Արդյոք դուք փորձել եք այս կառավարությունից ճշտել, թե կոնկրետ ձեր ուղարկած գումարները ինչ են արվել, ինչի վրա են ծախսվել եւ կամ նմանատիպ հետաքննություն արել։ Այո, կարող եմ ասեմ, շատ ուզեցինք, որ իմանանք, ճշտություն չկարողացանք հասկանալ, ինչ եղավ այդ դրամը ցավով։ Բայց ինչ ասեմ, երևի ներսի ժողովուրդը պետք է այդ հարցը լուծեն։ Իսկ ինչ է կարծում ձեր ուղարկած գումարները, ինչի վրա կարող էին ծախսել այս իշխանը։ Իհարկե մենք ուղարկեցինք Արցախի օգնությանը, մենք չուղարկեցինք, որ Փաշինյան տները իր բուջեն, բայց դժբախտաբար այդ ենք լսում միշտ։ Թշնամու հետ պատերազմել ենք, պարտվել ենք, հիմա պետք է գնանք թշնամու հետ բանակցությունների, ուրիշ ճանապարհ չկա, կարելի է խելագար բաներ անել, ինչ-որ հրապարակում կա, բայց դա բերելու է նույն արդյունքները, ինչ որ ունեցել ենք։ Բայց ճշնամու ոտնձգությունները պարբերական բնույթ են կրում, ձեր կարծիքով սա ինչի հետևանք է։ Մենք մասին խոսենք, որ մենք հարևան պետք է դարձնենք ճշնամու, այդ ճշնամանքը պատճառներ ա ունեցել, անցել է, այս փուլը անցել է, հիմա մենք պետք է թևակողվենք նոր փուլ, հիմա պետք է մտածել, ապագա ունենք եւ պետք է ունենանք, եւ ապագան այն ապագան, որը ներկայացնում է իշխանություն, այսպես ասած։ Գիտեմ ինչ է ներկայացնում, շատ անկեղծ չգիտեմ։ Կծկտուր ինչ որ բաներ են ասում, մեկ խաղաղություն են ասում, մեկ ինչ որ հայտարարություններ են ասում, ես չգիտեմ ինչ ասում։ Ես իմ կարծիքն եմ ասում եւ առաջարկում եմ իշխանություններին այս ճանապարհը բռնել։